ում է իրականացվում CPAP կամ BiPAP թերապիա։ Նախ նշեմ ինչ է CPAP թերապիան։ Դա սարքի միջոցով դրական օդային ճնշում է հաղորդվում ձեր շնչուղիներին, որի շնորհիվ շնչուղիները լինում են բաց վիճակում եւ ապնոեներ եւ հիպոպնոեներ տեղի չեն ունենում։ Այսինքն ամբողջ գիշեր դուք թթվածնաքաղց չեք ապրում եւ շնչում եք նորմալ քանակությամբ օդ։ Պետք է նշեմ, որ CPAP ապարատները թթվածին արտադրող սարքեր չեն եւ նրանց հետ շփոթել պետք չէ։ Ինչ է BiPAP թերապիան։ BiPAP թերապիան իրենից ներկայացնում է երկու ճնշում։ Շնչելու ժամանակ հաղորդվում է համապատասխան ճնշում եւ այնուհետեւ արտաշնչման ժամանակ այդ ճնշումը իջնում է, այսինքն այս ապարատները ունեն հնարավորություն ճնշման փոփոխության։ Երբ ենք կիրառում։ CPAP թերապիան հիմնականում կիրառում ենք քնի օբստրուկտիվ ապնոե ունեցող հիվանդներին, իսկ BiPAP թերապիան կիրառում ենք թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություն ունեցողներին, ոսկրամկանային համակարգի խնդիրներ ունեցողներին եւ այլ մի շարք հիվանդությունների դեպքում նույնպես։